Diana Grigoryan-ի Կույր աշխարհ հեռուստասերիալի ավարտից հետո հեռուստադիտողները սպասում են նրա նոր նախագծին։ Հայտնի է, որ նոր նախագիծը հեռուստաէկրաններին է լինելու սեպտեմբեր ամսից, այսինքն Armenia TV հեռուստաընկերության երկրորդ եթերաշրջանից սկսված։ Թե ինչ է լինելու նոր հեռուստասերիալի անունը, ովքեր են դերասանները, դեռ գաղտնի են պահվում, բայց հայտնի է, որ հայտարարված են նոր քաստինգ նոր հեռուստասերիալի համար։ Հավանաբար հաջորդ հեռուստասերիալը նույնպես երիտասարդական է լինելու, քանի որ հայտարարված է քաստինգ, իսկ քաստինգին կարող են մասնակցել 18-ից 25 տարեկան տղաներ ու աղջիկներ, իսկ մանրամասները տեսանյութում։ Դիտեք ու գրեք ձեր կարծիքը։ Ընկերներ, ուշադրություն, հայտարարվում է քաստինգ նոր ֆիլմի համար։ Գեղեցկադեմ երիտասարդներ, աղջիկներ եւ տղաներ, ովքեր ունեն դերասանական տաղանդ, ցանկալի է կրթությամբ, իսկ եթե կրթությունը չունեք, բայց օժտված եք աստվածատուր շնորհով տաղանդով, ես կթողնեմ այստեղ մեր պրոդյուսերի էջը եւ նաեւ սերիալի էջը, որտեղ կարող եք ուղարկել ձեր վիդեոները եւ ֆոտոները եւ տեղեկանալ կաստինգի օրվա մասին։ Խնդրում եմ արձագանքեք։ Եվ եթե ունես վաղեմի երազանք եւ ցանկանում ես լինել սիրված, ճանաչված, հայտնի դերասան կամ դերասանուհի, իհարկե շնորհ ունենալով հանդերձ, կապվեք մեր պրոդյուսերի էջի հետ եւ ուղարկեք ձեր վիդեոները։ Ընկերներ, նոր հեռուստասերիալի համար նախատեսված քաստինգը տեղի կունենա օգոստոսի 1-ին, կարող են մասնակցել 18-ից 25 տարեկան շնորհալի երիտասարդ աղջիկները եւ տղաները, ցանկալի է կրթությամբ դերասանական, բայց եթե կրթություն չունեք, ոչինչ, կարևորը ունենաք աստվածատուր շնորհ, այսինքն դերասանական շնորհ։ Բոլորի ցանկանում եմ հաջողություն եւ էջերը այստեղ թողնում եմ, որտեղ կարող եք ուղարկել ձեր նկարները եւ վիդեոները։ Գիտեք դրա մասին երեխեք։ Ներում եմ դրաման։ Կներես։ Բայց ոչինչ, թող սա լինի քո ավելափոքրիկ ձեռքերումը։ Օքե։ Իսկ դուք կգաք կտեսնեք էլի մնացածը ինքներդ։ Այո։ Շնորհավոր։ Ապրեք։ Բայ։ Սիրելի ընկերներ, Կույր աշխարհի նկարահանումները մնացել է մի քանի սերիա եւ այսօր շատ հետաքրքիր տեսարաններ ենք նկարել եւ շարունակում ենք նկարել։ Հետևեք Կույր աշխարհի էջին, այստեղ թողնում եմ եւ դիտեք այսօր 21:30-ին Armenia TV-ում այդպես գոլերի լավոր։ Սիրելի հետևորդներ, մենք կրկին եկել ենք Any Wish Tour նկարահանման, մեր տնօրենը շատ նոր է Any Wish Tour-ի, մի խոսքով եթե ցանկանում եք ուղևորվել ցանկացած երկիր, եկեք այստեղից ձեռք բերեք ձեր ավիատոմսերը, չեք փոշմանի հաստատ։ Բարի օր սիրելի ընկերներ, այսօր այս սենյակում կրվելու են շատ կարևոր տեսարաններ։ Եվ առհասարակ յուրաքանչյուր ստացված դերասան եւ յուրաքանչյուր ստացված կերպար ծնվում է հենց այստեղ, այս սենյակում, մեր ձեռքերով։ Եվ վերջին տեսարաններն են անշուշտ կրում եւ շատ անկանխատեսելի տեսարաններ ենք մտածել։ Եվ հուսով ենք, որ սյուժետային լուծումները ձեզ դուր կգան։ Այսօր հայ կոմպոզիտորական դպրոցի ամենակարկառուն ներկայացուցիչներից մեկի, համաշխարհային դասական Արամ Խաչատրյանի ծննդյան 120 ամյակն է։ Եվ այդ առիթով մեր ստեղծագործական խումբը պատրաստել է հաղորդաշար, որը կարող եք դիտել 20:30-ին։ Բաց չթողնեք իմացիր ավելինի հերթական թողարկումը, որովհետև դիտելով այս հաղորդաշարը մեզանից յուրաքանչյուրը կարող է ունենի փոքր իմանալ ավելին անհրաժեշտ բանի մասին։ Այնպես որ ուշադիր եղեք և բաց չթողնեք։ Ողջույն բոլորին, դե ոնց հասկացաք, եկել ենք Արմինայի սալոնի բացման։ Սալոն չի ուզում ասել, բայց օքեյ, սալոնի գե։ Սրահի բացմանը։ Այստեղ տեսարանը պատրաստում ենք։ Այո։
աղջիկա ժամանակաց ինչ գնացել են Ֆրանսիա, մենք չենք հանդիպել իրար։ Սա չտտրեցինք Ֆրանսիայի ձեկով։ Այո, գիտեք։ Տենց, ստեղ ենք, լավ է, եկեք։ Հա, ուրիշ ինչ ասա։ Հա, վсё, այդքան է։ Օքեյ։ Գոլ առավոտ ժամի 7-ին տղես ինձ քնից հանելա վելա այգի։ Բայց այնքան շատ է ուզում քնեի, քան շատ, այնքան հոգնած է։ Բայց հիմա չեմ պատկերացնում, այսօր այդքան գործ է սկսել հասնելու անեմ, որովհետև վաղին սալոնի բացումը ու ես լիքը բան չեմ արել։ Շատ խնդալու բան ասեմ, այս ծաղիկները հիմա սա հարցնում են ինչի է իմ ձեռը։ Ասա, ինչի է այս ծաղիկները իմ ձեռը։ Բաղը ուրեմն իմ գեղեցկության սրահի բացումն է լինելու, ու ես այս սիրուն ծաղիկները հրավիրատոմսով ուղարկում եմ իմ սիրուն աղջիկներին, բայց գևն է վերցնում, չգիտեմ խի։ Ու բոլորին ես պետքա տամ, ոնց հասկացա։ Դե դու օգնում ես ընկերոջդ։ Դե քեզ վաղը հաջողություն։ Ապրես շատ։ Հա, չմոռանանք, մենք ուզում ենք վիդեո նկարենք ու ասենք, որ առավոտը 10-ից մենք էստեղ ենք։ Արմինեն խանգարեց, բայց լավ բանով խանգարեց, հիմա մենք ուզում ենք ասել, որ դեռ ստարակ ու չգիտենք միջով քան ուսոտ։ Բայց Աննան առավոտից քնել է։ Ճիշտ է, ես պրոդուկտիվ եմ անցկացրել իմ օրը, մենակ քնել եմ։ Այդեպ մենք քեզնից քնած նկար ունենք, վիդեո ունենք եւ շուտով այն կհրապարակվի։ Ես ասում շատ գեժան ուզեցի։ Ոչ, շատ եղեցիկ։ Սպասենք, տեսնենք ինչ են ասել ստորի ես ադն բաժիլիցա տամ։ Լավ, սպասենք, սպասենք։ Մենք անվերջ այստեղ ենք։ Ես դու ի՞նչ գեղ։ Եկել են ձեզ նվերել հանձն։ Բաշի։ Ուրեմն բաղի իմ գեղեցկության բացումն է։ Լսի, ի՞նչ տոչնի մտար, հենց ուզեցինք վիդեո անենք, եկար։ Դրիք պատահական, բայց նույնիսկ Շատ սիրուն եմ։ Նախալություն։ Մա, ովը չեկել, փնտի խոզա։ Քսես ման։ Բայց տոչնի մտար, միշտ այտենց ամենտեղ տոչնի գնաս ու գաս։ Բարի օր սիրելիներս, ինչպես տեսնում եք, մենք նկարահանման ենք։ Գալինան ինձ գեղեցիկ գրիմ արել, մեր դիմահատանը գիտեք բոլորը արդեն Կույրաշխարի, եւ սցենար ենք ստում, տեքստենք անցնում, այդպես Բոլորիդ լավ օր, այսօր 21:30-ին չեք մոռանում դիտել Կույրաշխարը Armenia TV-ի եթերում, քանի որ ավարտվում է, չէ՞ կարի։ Այո, շատ հետաքրքիր սերիաներ են սպասվում, դիտեք, եղեք մեզ հետ։ Երեխեք, հարցերը իրոք շատ-շատ են ու ես չեմ հասցնում ուղղակի բոլորը պատասխանեմ։ Սիրով կպատասխանեմ վաղը, իսկ հիմա ես շատ չեմ հոգնածնիմ սթորիներով, նույն դիրքում նստած ու ինչ-որ տարօրինակ բաներ պատմելով։ Շնորհակալ եմ, որ այդքան ակտիվ եք, շնորհակալ եմ, որ կաք, ձեզ բարի գիշեր եմ մաղթում, Անուշ Երազներ։ Հիմա նստած եմ սենյակումս ու ձեզ հետ շփվում եմ, սթորիներ եմ նկարում, կելանթա ցենց թևս ծակոս հա գալի, ցենց եմ անում, ես մի թևս եմ անում, նոր անջատեցի հեռախոսը, զգացի, որ էստեղ մի ալյանդակ մոծակահման գալիս։ Ես չեմ կարում իրան գտնեմ ու ինքը անընդհատ ինձ կծում է։ Հասակս 1.71 սանտիմետր, շատ բոյով չեմ, կոլոտ չեմ, երևի մոդելային ստանդարտներին համապատասխան չեմ, որովհետև ինչքան գիտեմ, այդ մոդելային ստանդարտները 1.73 սանտիմետր եւ ավել են։ Հա, եղել է այնպես դեպքեր, որ մասնակցել եմ մի անգամ, մասնակցել եմ մոդելային կաստինգի եւ հասակիցս մի քանի սանտիմ չբավականացնելու պատճառով չեմ անցել։